Առաջին անգամ երկիր մոլորակի օրը նշվել է Միացյալ Նահանգներում 1970 թվականին, որի հաջողությունները կազմակերպիչներին առիթ տվեցին հաջորդ տարի մի ամբողջ չափած նվիրել մոլորակին։ Տարիների ընթացքում նախաձեռնությանը միացան տարբեր երկրներ և տոնը դարձավ համամարտկային։ Այսօր այն նշում են ամբողջ աշխարհում ապրիլի 22-ին։ Նախաձեռնությունը նպատակ ունի մատնանշելու շրջակա միջավայրի պահպանության կարևորությունը։ Օրվա հիշատակումը քաղաքացիական է, ուստի դրան մասնակցում են բոլոր ցանկացողները իրենց նախաձեռնություններով։ ՄԱԿ-ի շրջակա միջավայրի պաշտպանության ուղղված ծրագրերի հիմնական նպատակն է Հայաստանում շրջակա միջավայրի պաշտպանությունն ապահովելն ու բնական ռեսուրսների համար կայուն օգտագործման ճանապարհներ փնտրելը։ Նաև այս հարցում հասարակությանը հնարավորին է իրազեկել։ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակը երկրի օրվա կապակցությամբ կազմակերպել է նկարիչ Կարեն Սահակյանի նկարների ցուցահանդեսը։ Այս կերպ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակը խրախուսում է հայ նկարիչներին արվեստի միջոցով խթանել երկիր մոլորակի համար կարևոր նշանակություն ունեցող արժեքների պաշտպանությունը։ Ստեղծագործական կյանքը սկսվում է 90-ականներից, լուրջ 90-ականներից, 17 տարի աշխատել եմ, 3 ձկներ, կախած ձկներ, որ նշանակում է քրիստոնյական աշխարհում որպես սիմբոլ, սիմբոլ է սա, դիմանալու, համբերելու սիմբոլ։ Կարեն Սահակյանի ստեղծագործություններում մենք տեսնում ենք այդ սերը, այդ գուրգուրանքը շրջապատող աշխարհի նկատմամբ, անգամ սովորական նատյուրմորտներում մերձեցնում է երկրայինը եւ երկնայինը, նյութականի արտարտման վիզուալ ինքը արտարտում է հոգեվոր թեմաներ։ Միավորված ազգերի կազմակերպությունը ճանաչում է 1992 թվականին Ռիո հռչակագրով ընդունված երկրի հետ ներդաշնակության պահպանման հավաքական պատասխանատվությունը, որի նպատակն է հավասարակշռել ներկա եւ ապագա սերունդների տնտեսական, սոցիալական եւ շրջակա միջավայրի պահանջները։ 2012 թվականի ամռանը կայանալու է Ռիո +20 կայուն զարգացման խորհրդաժողովը, որի ընթացքում մասնակից աշխարհի առաջնորդները քննարկելու են այնպիսի թեմաներ, ինչպիսին են կայուն զարգացումը, ինչպես նաեւ կայուն զարգացման ուղղված միջազգային համակարգման ուղիներին վերաբերող հարցեր։ Գայանե Ավետիսյան, Ավետիս Տավյան, Երկինեսօր։